Կրված նամակն է իրավական կատեգորիա չի, ես բողոքել եմ ներկայացրել, որին պետք է ասեմ որոշակի ժամկետում որոշում կայացվել բողոքի հետ կապված, դրավոր բողոքել եմ ներկայացրել, Ծերունյանն էլ է դիմում դրել։ Իսկ մարդու պաշտպանիչը դիմել։ Իրավական միջամտել, որ ասենք, իրավական քննվող որդերի միջամտելու իրավունք չունի։ Դեք, եթե ունենա որևէ լծակ, դրա համար հասել ենք երկրում, որ որևէ առաջընթաց չեմ կզում ես քրեական լոգով, այսպես ձևական երկարացում աշխատանքը չգիտեմ ինչքան երկարացում։ Հիմա փորձում եմ հասարակության միջոցով, ասենք, մամուլի միջոցով այդ ձայնը հասնելի դարձնեմ գլխավոր դատախազին, որպեսզի լուծումը հասկանա։ Նաև առողջական վիճակն է լրացի Ծերունյանի։ Իսկ պանդոնին մյուս ընկերը պլանոցերունների ինքը խոստովանել է ինձ ոչ մի ապացույց չկա։ Առաջին օրգանիս քննության առաջին օրգանից ասել են, եթե մեր փորձություններին որևէ մեկը կուտակ ասի այդ ու ես արա, բերեք այդ մարդը, որպեսզի մեր դեմ առաջեսում կատարենք, բացառության մեջ մեզ մեր աջից չեն բերել։ Ասում բացարձակ քննչական գործողություն մեր հետ չի կա, բացարձակ։ Քննիչի մենք տեսել ենք 4 անգամ 6 ամսվա։ Ուղղակի ձևական ամենից բացակայությունները մի քիչ բանը պահել հոգով է։ Լավ եք ասում, ես էլ եմ ասում, օրինակ քնչական ապարատում բոլոր քննիչները կերազեն, եթե մեղադրյալ ասեն ինձ ձեզ պետք է, եկեք ես ձեզ ասեմ։ Դες բան գոյություն չունի, ես առաջ տարի չի աշխատում եւ հիմնական մեղադրյալները ծուցումը չեն տալիս։ Եվ քննիչները ապացույցները ուրիշտեղից են ձեռք։ Մենք հիմա ասում ենք, առաջնորդը ասում ենք, ինչ ձեզ պետք է, 2 մայիսի 7-ից մինչև 9-ը կա ժամանակահատվածը, 7-ից 9-ը, 2 ամբողջ պատկերը ձեզ տանք, դուք մեզ ասեք, տեսեք մենք որտեղ ենք հանցագործություն կատարել։ Ասում ենք, չէ, մեզ պետք չի, լղոզված մեղադրանք են գրել, լղոզված, տեսում, 6 ամիսա մեղադրանքը չէ պարզաբանում, վերջի դատական նիստում, որ պատորեն նոր պարզաբանեց քննիչը, որ մեզ մեղադրումա ոչ թե ինքս մեղադրանքի գործողությունը համարումա խոսք տալը։ Ասենք նմանական գործություն չունի իրականության մեջ, ես ձեզ նախորդ եմ ասում։ Խոսք տալը դա գործողություն չի, նմանական գործություն չի։ Այդ քննիչն ասեց այդ այն մոտեցած, որ դուք խոսք եք տվել։ Էն էլ այդ խոսք տվողը, ոչ թե Մարտինն ասում ես խոսք եմ տվել, այլ նույն Դավիթը հեռախոսա զանգով, մեկ այլ անձի հետ խոսելով, այնտեղ ասել է, որ Մարտինը իրեն խոսք է տվել։ Դավիթը նման ծուսնուկ չի տվել։ Ուղղակի հեռախոսա զանգով ասել է Մարտինը ինձ խոսք։ Մարտինը ինձ խոսք ա տվել։ Հիմա ասում ենք, բերեք մեզ ապացուցեք, որ մենք նույնիսկ խոսք ենք, մենք խոսք չենք տվել, իրոք չենք տվել։ Գործի ամբողջ հանգամանքները, որ այսպես նայենք, Դավիթը կարա շատ բան երևակայությունից ելնելով ասել։ Մենք ուրիշ հեռախոսային խոսակցության պատասխանը։ Ո՞նց կարող ենք դրա պատասխանը փորձել տալ, ես չեմ կարող։ Ոնց փորձենք Դավիթի եւ մեկ այլ անձի հեռախոսային խոսակցությունը մենք հերքենք կամ հաստատենք։ Մենք էլ ասում ենք, մենք պատրաստ ենք 2 ամբողջ պատկերը ձեզ ներկայացնել։ Այո, եղել է խոսակցություն, այո, մենք խմած խոսել ենք։ Նույնիսկ այդտեղ ենք մենք կարողանում պաշտպանել, որ այդ խոսակցությունը լուրջ չի եղել, քանի որ մարդուն երբ որ նստած է եղել իր ընկերոջը գարեջում են խմելիս եղել, քանի որ ընկերական մտել մի շրջապատ է եղել, անընդհատ զանգել է խնամում իրա հարազատը, որ կա իրաց հետ ըստի ժամանակ անցկաց։ Հա, այսինք եթե ես լուրջ խոսակցության մեջ եմ, մտնում եմ այդ թեմայի տակ, ես ոնց կարող եմ երրորդ անձի կանչեմ, որը դպրոցի տնօրենն է, լուրջ մարդ է, էլի կանչեմ, կա այդ ամենի ապացուցումը այդ հանդիպման ժամանակ, երևում է Մարտինի հեռախոսները վերցված է եւ երևում է, որ անդադ զանգ է եղել, որ խնամին գա։ Հետո խնամին արտացել է, ասել է, չէ, դուք նստեք, ես հավես չունեմ գալու, ժամանակ չունեմ։ Ասենք այդ ամեն ինչը ապացուցված է։ Երկրորդը, ես ինչպես կարող եմ խոստամ, որ այո, ես մարդը գտնեմ, որպեսզի որ սպանեմ, երբ որ ես չգիտեմ ու մասին ախոսքը։ Իրոք Մարտինը քննությունը տա գիտի, որ Մարտինը չգիտի ու մասին ախոսքը։ Մարտինը Ռաֆիկ Մադուան համաձայն, իմացել է, երբ որ իրան կալանավորել է։ Մարտու սպանեն են, թե չէ։ Չէ, փորձել են։ Իրաց կամ Բայց ոնց դասը չի տալի դա կարտերը։ Չէ, դե հիմա օրինակը դա է, եթե փորձել ես եւ անկախ քո կամքի չի ստացվի, որակ է այդպեսին է։ Բայց փորձել են, մենակ խոսքու զրույցից այն Ես ախոր մենք որ դրա հետ կապ չունենք, մենք ոնց իմանանք ինչ է դարը։ Քեն գործը չի ավարտվում, որտա ես կարդամ հասկանամ։ Մենք մեկ որ կապ չունենք, ես ոնց կարող եմ խոստանալ մեկ մարդուն կսպանել կամ կգտնեմ մարդ որ սպանի, եթե ոչ գիտեմ ու մասին ախոսքը։
ոչինչ, հնարավոր է հետո իմանալ։ Այդ չէ, եթե ես պետք է, եթե մարդին ծերունյանը պետք է գտնեի մարդին, ով պետք է կատարի այդ սպանությունը, առնվազն մարդին ծերունյանը, երբ որ այդ ինֆորմացիան պետք է տա այն մարդուն, ասի գիտեք, մարդ կա սպանելու, կսպանես, նա եթե մինչև իր համաձայնություն տալու, պետք է հարցեն, չէ՞ մասին է խոսքը։ Բաղոց կարող է, ես դրական պատասխան տամ, ասեմ, հա, ես գտել եմ մարդ, ինքը կսպանի։ Դες բաղոց կը, եթե ես չգիտեմ ու մասին է խոսքը։ Հա, որ թույլ կարծում եմ բարեկամ։ Ինչո՞ւ եմ ասում։ Հա, պատկերը իր բարեկամի մասին էլ խոսքը։ Մարդին Ծերունյանը պարզել, որ դա իր բարեկամի մասին էր։ Ո՞նց կարող է, կամ ու որ ասում էր, նայ էր։ Չէ, լավ է, ժպտուն ծիծաղում շատ լավ է, բայց մարդու ճակատագրի հետ կապված խնդիր կա։ Այդ աբսուրդի լուծումն եք ուզում հասկանալ, չեմ կարող անում հասկանալ։ Չեք հասկանում, մեր ավտոնադատությունը, ով առաջին դեպքը չի։ Բայց, չէ, առաջին դեպքը չի, բայց… Հաճախակի ես ենց ասում ես տեր դինում, հաճախի հետ է ուզում։ Բա հասարակությունը պետք է ինչ-որ կերպ փորձի աջակցել այդ ամենի չէ հնազանդվելով չի լինի։ Իսկ նախկին դատախազին փորձում եք այս մանը դիմել, թե նա գերել 6 ամսվա ընթացքում նոր թե ինչ բանավոր դատարանում մեղադրանք պարզաբանը, ինչ է հիմա չէ պարզաբանը։ Անդադ հարց են տալի, դուք մեզ մեղադրում եք մի խումբ անձանց հետ նախնական համաձայնության գալ։ Կարող ենք իմանալ, ովքեր են այդ մի խումբ անձանց, ում են համաձայնության գալով մեզ մեղադրում ենք, չէ կարող ենք իմանալ, կարող ենք իմանալ, մեր որ գործողությունների համար եք դուք մեզ մեղադրում, պատասխան չեք ստացել։ Նոր ուրբաթորը դատական նիստում կալանքի երկարացման ժամանակ, թե ինչ ասել, մի խումբ անձինք ինքը դիտում է Դավիթին, Դավիթ Զիրյանին և գործով չպարզված անձին, գործով չպարզված անձին, իսկ գործողություն դիտում է խոսք տալու, դիտավորյալ գործողությունը անձին կյանքի ձերկելու համար, դիտում է խոսք տալու, ասենք եթե ես խոստացել եմ մարդ կգտեմ կամ գտել եմ մարդ, հարցեր։ Շնորհակալություն, հարցեր կա՞ բանը։